Գեղամալ լեռնաշղթայի արևելյան լանջին Գավառագետի ափին, գետը Սևանալիչ թափվելու տեղից 8 կիլոմետր հեռու, Գավառ քաղաքն է տարածվում։ Երևանից քաղաքի հեռավորությունը կազմում է 98 կիլոմետր։ Քաղաքի վարչական տարածքը 25014 հեկտար է։ Այստեղ ապրում է 28200 մարդ։ Քաղաքը ծովի մակերևույթից 1985 մետր բարձրության վրա է։ Քաղաքի շրջագծի մեջ են մտնում Արծվաքար եւ Հացառատ գյուղերը։ Իդեպ ամենաշատ բնակչությունը քաղաքն ունեցել է 1991 թվականին 32300 մարդ։ Գավառը քաղաք է 1924 թվականից։ 1963 թվականից դարձել է հանրապետության ենթակայության քաղաք։ Այժմ Գեղարքունիքի մարզի մարզկենտրոնն է։ Գավառցիների արմատները Արեմտյան Հայաստանի Բայազեդ քաղաքից են։ 1830 թվականն էր, երբ պատմական Գավառավանի տեղում հիմնվեց նույնանուն մի նոր բնակավայր։ Սա քաղաքի ամենահին մասն է, Բանդի թաղ կոչվող թաղամասը։ Գաղթականների առաջին տները գոյացել են այստեղ։ Ահա նրա անցյալի պատկերը, իսկ ահա եւ ներկան։ Իդեպ Բանդի թաղ է կոչվում նրա համար, որ այն տարածվում է գետի այն մասում, ուր ձկները որսալու համար բանդ ջրի մեջ քարե պատնեշ արգելք է կառուցված եղել։ Մեր պապերը լճապնյա գեղեցիկ տեղերը թողած այստեղ են հաստատվել նրա համար, որ այս հատվածում ավելի հեշտ են գետի մեջ ձուկ որսացել։ Ու սա համարել են ապրելու համար նպաստավոր հանգամանք, ասում են գավառցիները։ Ըստ արխիվային տվյալների 1831-ին Գավառում ապրում էր 1346 մարդ։ Նորեկները, ովքեր իրենց հոգում անթեղել էին երկրի կարոտը ու միաժամանակ հավատ ու հույս ունեին, որ արագորեն կվերընձյուղվեն պապենական, այս անգամ արևելյան հատվածի հողում եւ կզորանան, 1848-ին կառուցեցին Սուրբ Կարապետ եկեղեցին ու դարձրին այն պահապանն ու վկան իրենց երազանքների ու կայացան ու ավելի խորը գնացին նրանց արմատները։ Խորհրդային տարիներին պահեստի վերածված եկեղեցին, որն արդեն կիսաքանդ էր, 2012-ին վերանորոգվել է քաղաքի գործարար տղաների միջոցներով։ Իսկ ահա քաղաքի կենտրոնական հատվածում գտնվող Սուրբ Աստվածածինը կառուցվել է 1902-1905 թվականներին, վերականգնվել 1999-ին։ Գավառ բնակավայրը հնում մտել է Մեծ Հայքի Սյունիքի նահանգի մեջ եւ կազմել է Գեղարքունիք գավառի հյուսիս-արևմտյան մասը։ Դարերի ընթացքում բարբերաբար ավերածությունների ենթարկված բնակավայրի վերջին ավերը Շահաբասյան բռնագաղթը եղավ, երբ հիմնովին ամայացավ Գավառավը։ Այն, որ Գավառը հայոց պատմական բնակավայրերից է եղել, շատ ապացույցներ կան։ Քաղաքի Բերդի գլուխ կոչվող բարձունքին Խալդի քաղաք ամրոցն է։ Իդեպ ըստ հետազոտողների ենթադրվում է, որ ամրոցը եղել է Ուրարտական Ուելիքուխի երկրի թագավորանիստը։ Ուրարտուի ռուսաթագավորը Սարդուրի որդին վերակառուցել է ամրոցը մերթվարկությունից առաջ 8-րդ դարում եւ այն անվանել է Խալդի քաղաք։ Այս մասին հիշատակվում է Սեպագիր արձանագրություններից մեկում։ Քաղաքի հայրենագիտական թանգարանում պահվող հնագիտական իրերն ու առարկաները, տարբեր գտածոները վավերում են Գավառ բնակավայրի վաղեմիությունը։ Գավառի տարածքում եւ նրա շրջակայքում կան բրոնզեդարյան, ուրարտական, անտիկ ժամանակաշրջանի եւ միջնադարյան հուշարձաններ։ Դամբարաններ մերթվարկությունից առաջ 2-րդ հազարամյակ, որտեղ հայտնաբերվել են կետազարդ անոթներ, Կիկլոպյան ամրոցի ավերակներ, մերթվարկությունից առաջ առաջին հազարամյակի սկիզբ։ Գավառում կան նաեւ միջնադարյան խաչքարեր, 9-րդ դարի եւ ավելի վաղ շրջանի, տապանակարեր, մատուռ։ Բերդաքաղաքը միջին դարերում կոչվել է Գավառ։ Իսկ այս երկուսը Արտաշիսյան սահմանակարերն են։ Գեղարքունիած Գավառը թագավորական տարածք է եղել։ Այս տարածքում եղած շեները պատկանելիս են եղել հայոց արքաներին։ Ահա եւ արծրունիների լուսանկարները,
որ Վանի եւ Հին Բայազետի փաշայության իշխաններ էին։ Մեծահարուստ ազնվականներ։ Արծրունիները սերել էին Վասպուրականի արծրունիների իշխանական տոհմից։ Բարսեղ, Մկրտիչ եւ Մարգար արծրունիներն են կազմակերպել Հին Բայազետից տաճկահպատակ հայերի ներգաղթը Սևանի ավազան։ Իդեպ նրանցից մեկը Մկրտիչ է։ 1830 թվականի գարնանը լինում է Սևանի ափին, ուսումնասիրում Գավառի տարածքը, իսկ հունիսին էլ նրա առաջնորդությամբ 300 ընտանիքներ հանգրվան են գտնում ու ծվարում Ռուսա թագավորի կառուցած Բերդամրոցի ստորոտում Գավառագետի ափին։ Մկրտիչ արծրունին դառնում է Նոր Բայազետի առաջին քաղաքագլուխը եւ իր ունեցվածքի բավական մասը հատկացնում է նոր ստեղծվող բնակավայրի հոգսերին։ Այս մասին վկայություն կա հայրենագիտական թանգարանի գիտաշխատող Հասմիկ Հովեյանի «Իմ Բայազատը» գրքում։ Արևելյան Հայաստանը Ռուսաստանին միանալուց հետո տարածաշրջանը Նոր Բայազետի գավառ անվամբ մտնում է Երևանի նահանգի մեջ։ Նոր Բայազետը դառնում է վարչական կենտրոն։ Մինչ խորհրդային կարգերի հաստատումը գավառի բնակիչների հիմնական զբաղմունքը երկրագործությունն էր եւ անասնապահությունը։ 1870-ականներին գյուղացիական ռեֆորմի իրականացման հետ կապված բնակավայրի տնտեսական կյանքում տեղի են ունենում փոփոխություններ։ Գյուղատնտեսությանը զուգընթաց այստեղ հաշուժանում են առևտուրը եւ արհեստագործությունը, դարբնություն, փականագործություն, պայտագործություն, թամբագործություն։ Քաղաքի առևտրականները կապի մեջ էին Երևանի, Թիֆլիսի, Թավրիզի, Մոսկվայի հետ։ Գյուղատնտեսական մթերքների հետ վաճառվում էր նաեւ իշխանձուկ, որի որսի մենաշնորհը պատկանում էր բայազետցիներին։ Տնտեսական կյանքի աշխուժացման հետ աճում էր նաև բնակչության թիվը։ 1897-ին բնակավայրն ուներ արդեն 8486 բնակիչ։ 19-րդ դարի վերջերին քաղաքն ուներ 1-2 հարկանի առանձնատներով կառուցապատված փողոցների կանոնավոր ցանց։ Բնակելի տները սրբատաշ քարից էին։ Նաև կրթության ոլորտում էր զարգացում ապրում բնակավայրը։ 19-րդ դարի վերջին այստեղ գործում էին 2 ծխական երկսեռ դպրոց եւ ուսումնարան։ Վերջինս Սևանի ավազանի առաջին դպրոցն էր։ 1890 թվականին հիմնվում է եւ առաջին տպարանը։ Քաղաքի պատմության մեջ կարևոր դերում է եղել Գավառի հայտնի վաճառական Հայրապետ Խաչատրյանը, որը հայտնի է եղել Կոլոտ անվամբ։ Կարճահասակ բարեգործի նրա կատարած հայրենանվեր գործունեության մասին մինչև օրս հիացմունքով են խոսում գավառցիները։ Նրա միջոցներով քաղաքում շատ կառույցներ են ստեղծվել, ներկայիս արվեստի ուսումնարանը, հիվանդանոցը, միջնակարգ դպրոցը եւ այլն։ Խորհրդային կարգերի հաստատումից հետո գավառական քաղաքը դառնում է կարևոր արդյունաբերական ու մշակութային կենտրոն։ Մինչև 1930 թվականը, երբ գավառները որպես վարչական միավոր գոյություն ունեին, գավառը հանդիսանում էր Նոր Բայազետի վարչական կենտրոնը։ 1959 թվականին այն կոչվում է Կամո, ի պատիվ խորհրդային հեղափոխական Կամոյի Սիմոն Տեր-Պետրոսյան։ 1995-ին քաղաքը կրկին վերանվանվել է Գավառ։ Խորհրդային Կամոն Սևանի ավազանի նշանակալից արդյունաբերական կենտրոնն էր։ Արդյունաբերության առաջատար եւ արագ զարգացող ճյուղը սարքաշինությունն էր։ Կար 3 խոշոր ձեռնարկություն։ Զարգացած էին նաեւ թեթև եւ սննդի արդյունաբերությունները։ Գավառի գլխավոր հատակագիծը մշակվել է 3 անգամ։ Ըստ 1961-62 թվականների հատակագծի կառուցվել են լայնահուն փողոցներ, հրապարակներ ու պուրակներ։ Այս շրջանում լայն թափ է ստացել բնակելի շինարարությունը։ Կառուցվել են կրթամշակութային օջախներ, կենցաղսպասարկման հիմնարկներ եւ այլն։ Քաղաքը սկսել է ժամանակակից տեսք ընդունել ու գեղեցկանալ։ Քաղաքի տարբեր հատվածներում կանգնեցվում են նշանավոր մարդկանց հուշարձաններ։ Խորհրդային շրջանի վերջին օրերին Գավառը գեղեցկատես քաղաք էր, նախընտրելի բնակավայր, ուր բոլոր պայմանները կային լավ ապրելու համար։ Ներկայիս Գավառը կամաց թոթափում ձերբազատվում է հետխորհրդային շրջանում առաջացած տխուր իրավիճակից։ Այժմ այն փորձում է վերագտնել իր երբեմնի տեսքը։ Քաղաքում տեղաշարժը նկատելի է, ասում են բնակիչները։ Երիտասարդ
Նախաձեռնող կազմակերպական ունակություններով օժտված ղեկավար է ներկայիս քաղաքապետ Գուրգեն Մարտիրոսյանը։ Գավառցին հավատում եւ վստահում է նրա ուժերին, ու պատահական չէ, որ 3 անգամ նրան է նախընտրել տալ իր վստահության քվեն։ Գուրգեն Մարտիրոսյանը գավառի քաղաքապետն է 2005 թվականից։ Ես ամենից շատ կարևորում եմ աշխատատեղի ստեղծումը։ Ղեկավարը իր արածից գոհ է մնում, երբ կարողանում է լուծել գործատեղի հարցը, ասում է Գուրգեն Մարտիրոսյանը։ Իսկ մեզ մոտ ոչ մի արտադրական ձեռնարկություն չի գործում, ու գործազրկությունը դեռ շարունակում է մնալ գլխավոր հիմնահարցը։ Բնակչության գերակշռող մասը մոտ 80%-ը զբաղվում է հողագործությամբ ու անասնապահությամբ։ Թեև պետք է ասել, որ 5000 հեկտար սեփականաշնորհված վարելահողերի 50%-ն է այսօր մշակվում։ Պատճառը հիմնականում տնտեսական բնույթի է։ Բնակիչների մի մասը նաև առևտրով են զբաղվում։ Կան արտագնա աշխատանքի մեկնողներ։ Քաղաքապետարանը մտահոգ է ու ամեն հնարավորություն տրվում է, որ մանր ու միջին ձեռնարկատիրությունը զարգանա, որի շնորհիվ թերևս քիչ թե շատ կնվազի գործազրկությունը։ Նույնիսկ արտոնյալ պայմաններ են ստեղծվել։ Տարբեր ծրագրեր են մշակվում աշխատատեղերի ստեղծման ուղղությամբ։ Հարկ եղած դեպքում անձնական կապերն են օգտագործվում, ասում է քաղաքապետը։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքի ընդհանուր տեսքին, բոլորս էլ գիտենք, շարունակում է նա, դեռ շատ անելիք կա, որպեսզի գավառը առավել գեղեցիկ, բարեկարգ բնակավայր դառնա։ Քաղաքի զարգացման 40-ամյա ծրագրում մեկ առ մեկ արձանագրված են հարցերը եւ դրանց լուծման համար կազմվել են համապատասխան ծրագրեր։ Համայնքում արկա հիմնախնդիրների վերաբերյալ ծրագրերը կազմելիս հաշվի են առնվել եւ առաջնահերթությունը, եւ ֆինանսատնտեսական ռեսուրսների գնահատման մակարդակը, շարունակում է Գուրգեն Մարտիրոսյանը իր խոսքը։ Իսկ որ հատկանշելի է, անպայման հաշվի առնվում բնակչության կարծիքը։ Մենք նաև մշակում ենք ծրագրեր, որպեսզի մեր քաղաքը դառնա տարածաշրջանային զբոսաշրջության կենտրոն։ Ունենք պատմամշակութային արժեք ներկայացնող բազմաթիվ հուշարձաններ, կա Սևանա լիճը, որոնց շնորհիվ կարելի է գավառում զարգացնել նաև զբոսաշրջությունը։ Ընթացքում են կենտրոնական հրապարակի կառուցապատման աշխատանքները, որը միանշանակ կնպաստի քաղաքի ճարտարապետական տեսքի բարելավման, նշում է քաղաքապետը, եւ հավելում. Հրապարակը լուրջ հրապարակ է լինելու, լուսային էֆեկտներով, շատրվաններով, շքեղ հրապարակ։ Ունենք հիմնադրամ, բացել ենք, ու մեր քյավառցիք լավ ակտիվորեն արդեն մասնակցում են այդ գործընթացում, ագին 20 միլիոն մոտ արդեն փող ունենք հավաքած, շատ ունես չի, հնարավորություն ունեցող մարդը շատ է տալի, ով էլ քիչ հնարավորություն, քիչ է տալի, բայց սրտանց ներդրում են անում, անոնց մարդիկ կան, որ հպարտանում են, որ իրանք քյավառցի են, ու խոշորել ներդրումներ են արել։ Քաղաքապետարանի առաջիկա նպատակներից մեկն է նաև քաղաքի անվանափոխումը։ Գավառը կոչվելու է Նոր Բայազետ։ Համապատասխան փաստաթղթերը պատրաստ են։ Արդեն իսկ քաղաքի բարեգործական հիմնադրամը կոչվում է Նոր Բայազետի հիմնադրամ։ Հիմնադրամը կոչվում է Նոր Բայազետի զարգացման համայնքային բարեգործական հիմնադրամ։ Այն ստեղծվել է 2010 թվականից, բայց իր ակտիվ գործունեությունը սկսել է ծավալել 2013 թվականից սկսած։ Հիմնադրամի նպատակներն է կոնկրետ համախմբել մեր հայրենակիցներին, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս գտնվող իշահ մեր քաղաքի զարգացման։ Հիմնադրամը կոնկրետ ունի համայնքային ուղղվածություն, այսինքն աջակցում է կոնկրետ համայնքում գործող հիմնարկներին, ձեռնարկություններին կամ քաղաքի բուն զարգացմանն է ծառայելու։ Կուզենայի նշել, որ մեր համաքաղաքացիներից, օրինակ Ոստանչյան Միշան, համարյա 3 միլիոն դրամի սահմաններում աթոռներ է տրամադրել հիմնադրամին, ինչը բաժանվել է բոլոր քաղաքում գործող մանկապարտեզներին եւ մյուս այլ հաստատություններին։ Ներդրողներից են, օրինակ Դովլաթյան Աշոտը, մեր համաքաղաքացին, ինքը համարյա 4 միլիոն դրամի չափ ներդրում է կատարել հիմնադրամում։ Կուզենայի նշել գազի գրասենյակի աշխատակիցներին կոլեկտիվով մոտ 250,000 դրամի չափով, մանկատան աշխատակիցները, Արմենթելի աշխատակիցները, տարբեր հիմնարկների աշխատակիցներ մի խոսքով աջակցել են։
Նաև աջակցություն ունենք մեր հայրենակիցների, ովքեր բնակվում են Հայաստանի սահմաններից դուրս։ Կուզեի նշել, որ հանգանակությունները կատարվում են շատ թափանցիկ կերպով, այսինքն ոչ մի դրամ չի կորելի, մարդիկ ինչով կարող են վստահ լինել, գոյություն ունի կայք, այնտեղ ամեն ինչ պարզ երևում է, ով ինչքան գումար է տվել, ինչքան ծախսեր են եղել, այսինքն վերահսկողությունը կա։ Ահա գիշերային գավառը։ Գիշերային լուսավորության ցանց կա ոչ միայն կենտրոնական ճանապարհների վրա, նաև երկրորդական փողոցներում։ Քաղաքն այսօր գրեթե 80%-ով լուսավորված է։ Հավասարապես են լուսավորված քաղաքի եւ կենտրոնական հատվածները, եւ ծայրամաս հանդիսացող հացառատ եւ արծվաքար թաղամասերը։ Արդեն մոտ 890 լուսատուներ կան քաղաքում։ Եվ դեռ պետք է ընդարձակվի ցանց։ Գավառը թերևս մարզի ամենամաքուր քաղաքներից մեկը կարելի համարել։ Ավելանում են կանաչապատ տարածքները, աշխատանքներ են տարվում ժամանցի գոտիների ստեղծման ուղղությամբ։ Ձնհալքի ժամանակ գավառագետը վարարում է եւ հեղեղում ափամերձ տնտեսություններն ու շինությունները։ Նաեւ այդ հատվածներում գտնվող տնամերձերում բարձրանում են գրունտային ջրերը։ Այդ պատճառով հարկ է, որ ամեն տարի մաքրվի գետի հողը։ Արդեն հացառատ թաղամասում սկսվել են մաքրման աշխատանքները։ Տարեկան շուրջ 4-5 միլիոն դրամ հատկացվում է գետի մաքրմանը, ներկայացնում է փոխքաղաքապետ Գրիգոր Բոշյանը։ Քաղաքապետարանում խորհրդակցություն։ Քննարկվող հարցերից, հարցադրումներից զգացվում է, որ աշխատակազմը արհեստավար, գործին գիտակ։ Նկատելիորեն զգացվում է նաև հարգանք մեկը մյուսի հանդեպ, համախոհ է, ինչպես մի ընտանիք։ Սա նպաստում է, որ կարողանանք աշխատել, ասում է քաղաքապետը։ Քննարկման են ենթարկվում փողոցների բարեկարգմանն առնչվող հարցերը։ Արդեն գարուն է եւ շուտով սկսվելու են աշխատանքները։ Ներկա դրությամբ հանրապետության բոլոր բնակավայրերում հարցերի հարցը փողոցների վիճակն է, որից ելնելով էլ շատ հաճախ գնահատվում է տվյալ բնակավայրի բարեկարգության աստիճանը։ Այսօր բոլորին է հայտնի, որ ասֆալտապատումը հսկայական ծախսեր պահանջող գործ է։ Սակայն մենք նախընտրում ենք հիմնովին վերակառուցում, երբ փոսալցումների, այլ կերպ կարկատանների տեսքով է նորոգում իրականանում։ Ասֆալտը կարճ կյանք է ունենում, նշում է քաղաքապետը։ Ինչ խոսք, այժմ էլ առկա են քանդված հատվածներ եւ ճաքեր։ Ընթացիկ տարվա ձյունը մեծ վնաս տվեց քաղաքի ասֆալտի ծածկույթին։ Ամեն տարի գարնան գալուն պես, երբ կարելի է արդեն բարեկարգում կատարել, գավառի փողոցներում սկսվում են եռուն աշխատանքները։ Ուրեմն գարնանը բացվելուն ընդառաջ նախապատրաստվել ենք մի շարք աշխատանքների, թե կանաչապատման բնագավառում, թե ճանապարհաշինության բնագավառում, թե նաև աղբանության ոլորտում։ Աղբանության բնագավառում նոր տեխնիկայով ենք վերազինվելու, մեքենայով, տեղադրվելու են նոր աղբարկղեր։ Կանաչապատման ոլորտում ձեռք ենք բերելու մի շարք մի քանի տեսակ տնկիներ եւ կանաչապատելու են քաղաքը։ Սպասում են, որ արդեն մի քիչ եղանակները բարելավվեն ու սկսենք։ Ասֆալտապատման բնագավառում գումար նախատեսված ունենք, Ազատության փողոցը հիմնովին վերանորոգելու ենք եւ մի շարք փողոցներ փոսային աշխատանքներ, վերանորոգման աշխատանքներ են կատարելու։ Քաղաքում բազմաբնակարան շենքերը 72-ն են։ Քննարկվում է շենքերի տանիքների եւ մուտքերի դռների հիմնանորոգման վերաբերյալ հարցը։ Տեսնելով կատարված աշխատանքները, ինչպես նաև ծանոթանալով առաջիկա ծրագրերին, միանշանակորեն կարելի ասել, որ այո, տարվում են հետևողական աշխատանքներ, որպեսզի համայնքում բնակչության սոցիալ-տնտեսական, մշակութային եւ հանգստի ոլորտներում բարելավումներ իրականանան։ Եվ ինչպես քաղաքապետն է կամենում, գավառը դառնա մաքուր, բարեկարգ եւ գրավիչ բնակավայր։